նստած մտածում եմ։ Երկար ժամանակ կարեով եմ եղել ու հոգնեցի ճիշտն ասած։ Գիտեմ շատ ասազում, կարակ չասեք, բայց հիմա էլի փոփոխություն եմ ուզում, երկարացրել եմ։ Ամեն դեպքում ուղիղ երկար, մի քիչ դուրս չի գալիս։ Ուզում եմ փոխել, շատ գլոբալ փոփոխություն չեմ ուզում անել, բայց որոշել եմ կտրել։ Ես եմ կտրել։ Մնացեք ինձ հետ, սպասեք, հիմա կտեսնեք։ Ինչ եմ անում ես։ Հիմա կհագնեմ իմ խալաթը, որպեսզի մաս չլինեմ, ու կսկսեմ ձեր ներկայությամբ կտրել։ Որտեղ ես պետք է ինձ ձեռքերը, որտեղ ես եմ կտրել իմ մազերը։ Գնացինք, անպայման միկրոֆոնը կկպցնեմ։ Այստեղ, որ ձայնս լավ լսվի, ինչ եմ անում։ Սկզբից կթրջեմ մազերս։ Որոշել եմ դիմացից այսինչ շերտեր անել, շերտեր սկզբի համար, հետո կերևան։ Մեջտեղից կբացեմ, բայց ոնց որ իմ ակնոցները ինձ խանգարելու է, բայց առանց ակնոցել լավ չեմ տեսնում է։ Պատկերացնում եք, ես իմ մազերը կտրեմ սխալ։ Մի րոպե, պրապորս բացում եմ մեջտեղից։ Փորձեմ ակնոցներս չհանել, բայց եթե կարիքը լինի վերջում, բնականաբար կհանեմ։ Մազաբաժանում եմ անում։ Դիմացի հատվածը, չոկայի զոնան, իհարկե չոկա չեմ անի, որովհետև ես չեմ սիրում չոկա։ Սիրում եմ, բայց հաճախորդների մազերը կտրելուց միայն։ Իմ դեպքում ես չոկա երբեք չեմ ունեցել, վերջի իհարկե 15-20 տարին։ Գնացինք։ Այստեղ շատ հնարավոր է մատս էլ կտրեմ, հենց որ չվախենաք։ Ամեն ինչ հնարավոր է մեր եթերում։ Ինչ կարծիք երկարա կարճ շերտը ամենը։ Եկեք մի քիչ կարճացնեմ, ոնց որ գուշակում էի։ Առանց տրավմայի անհնար է։ Ամեն դեպքում ես ակնոցներս հանեմ։ Так, եկեք մի քիչ ավելի կարճացնեմ։ Դաժե ակնոցով մատս կտրեցի։ Սիրելի հետևողներ, հիմա գոլեգաներս որ լինեին, կասեին ոչինչ նորմալ է Աննա ջան։ Բայց չէ, պետք է սա կապել։ Մի րոպե, հեսա հետ եմ գալիս։ Տխուր վերադարձավ, որտեվ չունենք սանտավիկ, վերջացել է։ Սա ինձ լավ հիշեցում, որ վաղը պարտադիր գնեմ։ Լավ, անցնենք առաջ ամեն դեպքում չորացավ մազերս։ Նորից թրջեմ։ Երկար ժամանակ նույն կտրվածքով, ճիշտն ասած, ես սիրում եմ կառեն, բայց մի տեսակ փոփոխություն ուզեցի, դրա համար սկսեցի երկարացնել, ու հիմա ուղղակի այսպես ուղիղ երկարներ սկսեց դուրս չգալ։ Ամբողջությամբ սանրում եմ առաջ։ Այս կտրվածքը ես ունեցել եմ շատ տարիներ առաջ, երբ որ ես նոր էի սովորում։ Ոնց է կոչվում, իտալյանկա։ Նույնը անում եմ հաջորդ կողմը։ Ես արդեն ունեմ նախորդ դիմացի հատվածից կտրած չափը, դա վերցնում եմ ինձ որպես
կարճ ուղղություն եւ շարունակում եմ կտրել։ Տեսնենք ոնց կստացվի։ Հիմա ինձ պետք է երկու կողմերի հավասարությունը ստուգել։ Ամենավատը, գիտեք որն է, որ ես հեռատես եմ։ Ես պետք է հագնեմ ակնոցներս։ Այս դեպքում, որ կարողանամ ճիշտ չափել, որովհետև շատ մոտիկ ես չեմ տեսնում, ես պետք է ցենց հեռավորության վրա տեսնեմ։ Տեսեք, արդեն ռաբորս թեքվել էր, որովհետև ես առանց ակնոցի էի։ Հա։ Սանդրոն։ Հիմա իմ ընկերները կասեն, գոլեգաները, Աննա ջան, գայ, ես կկտրեի, ես գիտեմ, որ դուք շատ պրոֆեսիոնալ եք, ես գիտեմ, որ դուք պատրաստ եք միշտ ինձ ընդունելու, բայց չգիտեմ, խի ես սպանտան մի որոշում կայացրեցի ու որոշեցի ինքնուրույն։ Բայց խի տենց որոշեցի, հիմա ավելի բարձ կասեմ, հակագծերը կբացեմ։ Այսօր շատ ծիծաղալու իրավիճակ եղավ, իրականում, շարունակում ենք, շարունակում եմ պատմությունը այսօրվա, ես աշխատում էի իմ հաճախորդի հետ, ներքում էի հաճախորդիս մազերը, մտավ մի կին, ուզում էր մազերը կտրել։ Եվ այդ կինը ասեց, ես ուզում եմ մազերս կանգուր են, ես ուզում եմ կառե կտրեմ, շերտերով կառե, որ չեմ հարդարելու եւ հեշտ լինի ինձ առհասարակ լվանամ գանգուրներս։ Սարքեմ սիրուն ու ժամանակ չունեմ կարճ ասած, ասեցի շատ լավ, ասեցի ես կարող եմ ձեզ սպասարկել, բայց ոչ այսօր, բնականաբար հետո պետք է հերթագրվեք, որովհետեւ ես շպարտ գրաֆիկ ունեմ։ Ասեց, ճիշտն ասած չէ, չեմ կարող հիմա հերթագրվել, որովհետեւ ես պետք է տեսնեմ ձեր աշխատանքը։ Դուք կարող եք իմ ուզած կառեն կտրել։ Ասեցի, անկեղծ ասած, իմ Instagram-յան էջում ես այդքան էլ իմ կտրվածքների մասին չեմ խոսում ու չեմ կիսվում, բայց կարող եմ ձեզ իմեջ ուղղակի ցույց տալ, այնտեղ մի կտրվածք ունեմ կառե, բայց ոչ շերտերով, այսինքն ուղիղ դիմացու լինիոնի թեթև կառե ունեմ, կարող եմ ցույց տալ, միգուցե դա ձեր մոտ ինձ անդադ զանգում են։ Ասեցի, միգուցե ձեզ դուր գա իմ կտրվածքը, դուք վստահեք ինձ։ Վերջ այդ կինը ասեց, չէ, Աննա ջան, ինձ պետք չի Instagram-ի էջ ցույց տալ, բայց ամեն դեպքում եթե ուզում եք ցույց տվեք, ես ասեցի իհարկե։ Ասեցի իհարկե ցույց կտամ, բացեցի իմեջը, ասեց սա ինձ ոչինչ չի ասում, որովհետև ես PR-ի մասնագետ եմ, ես գիտեմ թե ինչպես են PR-անում մասնագետները իրանց։ Ասեցի օքեյ, ասեցի ճիշտ ասած, նենց չի, ես հաճախորդի կարիք եմ զգում, ես բավականաչափ հաճախորդների բազա ունեմ ու ես չեմ համոզում։ Դուք ցանկացաք, որ ես ցույց տամ, ցույց եմ տալիս։ Ասեց, չէ, Աննա ջան, հիմա չեմ ուզում, չեմ գրանցվի, մինչև դուք մի հատ իմ ուզած կառեն նկարեք ձեր հաճախորդի մազերի վրա եւ ուղարկեք ինձ։ Ես ասացի իհարկե, խնդիր չկա։ Թողեց հեռախոսահամարը եւ գնաց։ Դա որ անկեղծ ասած հետո ես մի բան հասկացա, որ ինձ այդ իրավիճակը շատ ներվայնացրեց, որովհետեւ ես դեռ 27 տարվա մասնագետ լինելով ինչ որ բան եմ ապացուցում։ Ծիծաղալու իրավիճակ էր իհարկե, բայց ամեն դեպքում ինչքան շատ ես ապրում այնքան քո կյանքում լինում են նմանատիպ իրավիճակներ։ Իհարկե ես այդ կնոջը չեմ ուղարկելու ոչ մի նկար, իհարկե ես չեմ պահպանել հեռախոսահամարը։ Դա անկեղծ ասում եմ։ Բայց որպես կիրթ եւ բարեխիղճ մասնագետ ես ամեն դեպքում գրանցեցի հեռախոսահամարը։ Իսկ ինչի համար ես իրեն չեմ զանգելու։ Դե կարծիքները գրեք կոմենտներում։ Հետաքրքիր է դուք ինչ կանեիք այդ իրավիճակում։ Լավ, իմ կարծիքով արդեն ոնց որ թե շատ եմ տպում, բայց եկեք ստուգենք։ Ինչպես եմ ես ստուգում, եթե չեմ սխալվում, եթե սխալ եմ ինձ ասեք ուղղակի, չէ։ Անպայման պետք է հաշվի առնեմ նաև այն փաստը, որ բոլոր մարդկանց մոտ է իհարկե, որ մի կողմը մյուս կողմից պատությամբ տարբերվում է։ Ոնց որ թե լավ է։ Մի քանի օր առաջ, մի քանի օր չէ, 10 օր առաջ իմ մազերի երկարությունը թարմացրած էր, դրա համար ես երկարության վրա չեմ կենտրոնանա, համար ես ինքնուրույն կարող եմ կտրել, դա ուղղակի անհնարին է ուղղից, ինքնուրույն ինքդ քեզ ուղղակի չէ։ Միգուցե կա մասնագետ, բայց ես չեմ կարող։ Հիմա փորձենք չորացնել։ Ամեն դեպքում շատ մեծ փոփոխություն չարեցի, բայց հետաքրքիր էր։ Բանել
Սիրունա։ Ինչ կարծիքի եք։ Չէ, ամեն դեպքում ես կպտտեմ իմ շատ սիրելի շիպսիով յոգի կոտիների հետ 32 դիամետրն է։ Փորձեմ իմ ուկլատկաներ փոխել։ Միացրեցինք շատ լավ սենսորնի կնոպկաներ ունի, որը եթե շատերը չգիտեն, հիմա կծանոթացնեմ։ Միացնելուց հետո 3 կնոպկա է։ Միացնելուց հետո բարձրացնում եք ջերմաստիճանը ձեր ցանկացած ջերմաստիճան ընտրեցիք, հետո ինքը ավտոմատ բլոկ է լինում ու մատը եթե կպնում է դաժը, ինքը չի փոխվում։ Ինձ թվում է դա շատերին դուք կգա, շատ բարձր հազարներին։ Շատ կարևոր է այս ֆունկցիան, որովհետև շատ դեպքերում, երբ որ դու արագ աշխատում ես, մի քիչ տեսնում ես անջատվել է կամ առհասարակ ջերմաստիճանը փոխվել է։ Այս դեպքում դա համոզված եղեք ապահովված է։ Եվ իհարկե մյուս կարևոր բանը, որ կա այս գործիքում, դա պակրիզիան է իր, որը չի թողում մազը վնասվի, դա արագ տաքանալու ունակությունն է։ Եվ առհասարակ գոյություն ունեն տարբեր դիամետրեր, որը դուք կարող եք ձեռք բերել։ Իսկ ինչպես ձեռք բերել, հիմա ձեզ կասեմ։ Մտնում եք Գյորգի կոտի edge, այնտեղ կա link։ Link-ը բացելուց հետո շատ հեշտ է, հարմար է ծրագիրը։ Դուք կարող եք կողմնորոշվեք, որտեղ կա, դուք նայեք։ Պահում ենք մի քանի վայրկյան, մատս եմ որան։ Հոպ, պատրաստ։ Անպայման սանրում եմ։ Բացեցին մեջտեղից, առհասարակ ես սիրում եմ կողքից բացել, բայց այս կտրվածքը արդեն ինձ թույլ է տալիս, որ ես մեջտեղից էլ բացեմ։ Հակելուց հետո արագ շարժում։ Քանի վայրկյան։ Շատ գտեցի։ Հայք այս ընթացքում ես հավոն եք անգամ կպա կնոպկաներին, բայց ջերմաստիճանը չի փոխվում։ Իսկ մյուս գործիքներով շատ հնարավոր է համ անջատվել եք, համ փոխել եք ջերմաստիճանը։ Ինձ շատ ուրախ եմ։ Ես այս փոփոխությունը պետք է շուտ անեմ։ Հաճախորդների հարցում շատ արագ կողմնորոշվում եմ ու շատ արագ փոփոխությունները անում եմ, բայց իմ հարցում մի քիչ բարդ է, ես մի քիչ բարդ բնավորություն ունեմ։ Հիմա իմ մտերիմ հարազատները դա հաստատ կասեն, որ ես բարդ բնավորություն ունեմ։ Նաև մազերի հարցը։ Մի քիչ անհամեսար ստացվեց։ Ոչինչ, ես կգամ։ Չվախենալով, որ մազերս կվնասվեն։ Ես շատ հանգիստ եմ այդ հարցում։ Ես էլ բնականաբար հասկանում եք ինչն է։ Նախապես տերմոզաշիտը արած էր մազերս, plus հենց նոր խոնավ էր չորացրեցի, միգուցե եւ լավ չեմ չորացրել։ Չգիտեմ, այս տեխնիկայի կողմ կհասկանաք, որ իմ մազերի որակը դաժե ստայլինգը չչորացրեց։ Այսինքն ֆիքսացիա չապահովեց։ Ամեն դեպքում ես էլի կանեմ։ Պատկերացրեք, որ մի փոքր աբյոմ լինի, ու սիրուն կլինի։ Ես արդեն սիրում եմ։ Ես սիրում եմ մազերիս հետ խաղալ, ես չեմ կարող ֆիքսված մազերով լինեմ։ Թեկուզ եւ սենց։ Սա էլ իմ նոր կտրվածքը, նոր սաներված։ Այ հիմա գրեք կոմենտներում, թե ոնց է։ Հավանեցիք թե ոչ։ Կտրել գիտեմ թե ոչ։ Ցավոտ կողմս է։